Դատախազությունը պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանից պահանջում է ԱՄՆ-ում գտնվող առանձնատան գումարը 2 միլիոն 50 հազար դոլար արժողությամբ։ Սա այն գումարն է, որը Սարգսյանը ստացել էր Հյուսիսային պողոտայի գույքերի օտարումից և գնել Միացյալ Նահանգների առանձնատունը։ Բացի այդ պահանջում ենք նաև Աբովյան փողոցի վրա գտնվող մեկ բնակարան։ Ընդհանուր պահանջը շուկայական արժեքներով հաշվարկված և դրամական և գույքերի շուկայական միջին արժեքները, եթե հաշվարկված ասեմ, 4 միլիոն 400 հազար դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամ է կազմում։ Այս հայցը դատանում է 2024 թվականից, սակայն դատաքննության փուլ դեռ չի մտել։ Այս նիստին պատասխանող Սարգսյանի ներկայացուցիչ Արմեն Հարությունյանը նախ առարկեց նիստը տեսանկարահանելու դեմ, ապա միջնորդեց գործը քննել դռնփակ կարգով, ինչը դատարանը մերժեց։ Փաստաբանը նաև միջնորդեց կասեցնել գործի վարույթը, քանի որ համատեղ ընթանում է Վիգեն Սարգսյանին վերաբերելի քրեական գործ։ Քրեական գործով արգելադրվել է պարոն Սարգսյանի և տիկին Գալաջյանի պատկանող Աբովյան շենք 18 բնակարան, Աբովյան շենք 5 ավտոկանգառ և ԱՄՆ Մասաչուսեթս, Վերմոնտ, Էդմոնդ Ռոդ փողոց 48 հասցեների անշարժ գույքերը, ինչպես նաև նրանց կողմից օտարված Հյուսիսային պողոտա 5 շենք 31 բնակարան, 5 շենք 32 բնակարան, Հյուսիսային պողոտա 5 շենք 13 ավտոկանգառ և 5 շենք 15 ավտոկանգառ հասցեների անշարժ գույքերը։ Սույն գործում առկա նյութերից ակնհայտ է, որ գործի շրջանակներում արգելադրվել է միևնույն Աբովյան 18, 8 շենք 18, Հյուսիսային պողոտա 5 շենք 31 բնակարան և 5 շենք 32 բնակարան հասցեների բնակարանները և ԱՄՆ գտնվող անշարժ գույքը։ Այսինքն միևնույն գույքերն արգելադրվել են ինչպես քրեական, այնպես էլ քաղաքացիական վարույթներով, ինչը ևս սույն գործի հետագա քննության անհնարինության հիմք է հանդիսանում։ Միջնորդության դեմ, սակայն, առարկեց հայցվոր կողմը։ Իրավասու մարմինը իր փաստարկները ներկայացրեց, որ դա որևէ առնչություն չունի սույն գործի վարույթի հետ, այսինքն չկան գործի վարույթը կասեցնելու հիմքերը, որոնք նախատեսված են քաղաքացիական դատավարության օրենսգրքով։ Դատարանը փաստաբանի այս միջնորդությունը ևս մերժեց անհիմն լինելու պատճառով։ Փաստաբանը պատրաստվում է մի շարք միջնորդություններ ևս ներկայացնել, այդ թվում հետախուզման մեջ գտնվող Սարգսյանի մասնակցությունը նիստին տեսակապի միջոցով ապահովելու վերաբերյալ։ Պաշտպանության նախկին նախարարը բացի այս քաղաքացիական գործից անցնում է նաև քրեական վարույթով, մեղադրվում 100 միլիոն դրամ փողերի լվացման համար։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։